Համայնքապետերի վերապատրաստման դասընթացներին այս անգամ մասնակցում են 25 հոգի։ Մայրաքաղաքի հյուրանոցներից մեկում հանգրվանած խմբին 3 հյուրընկալվել են վարչապետ Արա Հարությունյանն ու պաշտոնատար Այլանդզինգ։ Տոնական սեղանի շուրջ ծավալված անմիջական զրույցի ընթացքում գործադիրի ղեկավարը դասընթացների մեկնարկի կապակցությամբ շնորհավորել է համայնքապետերին, կոչ անելով պարապմունքներին մասնակցել ակտիվորեն։ Այսօր առավոտյան կառավարության նոր մասնաշենքում պարապմունքների մասնակիցներին ողջունել է Արթուր Աղաբեկյանը։ Փոխվարչապետը դասընթացների անցկացման համար ընդունում է միայն երկխոսության ձևաչափը։ Համայնքների ղեկավարները կբարձրացնեն անհասկանալի հարցերը, բանախոսներից ստանալով վերջիններից պատասխանները։ Այս դասընթացների թիմ մեկ նպատակն է վերհանել բոլոր այն ուղղությունները, որի շուրջը անհրաժեշտ է մտածել, որպեսզի մենք կարողանանք այս երկխոսության ճանապարհով հասնել նրան, որ մենք ունենանք կառավարելի համայնք, մենք ունենանք կառավարիչ համայնքապետ։ Նախաձեռնության նպատակն է համայնքի ղեկավարին մասնակիցը դարձնել երկրի զարգացման գործին։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս անգամ հնգորյա կարճաժամկետ դասընթացները բազմաբնույթ են։ Պարապմունքներն ընդանալու են համայնքների ղեկավարների գործունեության առանցքային ուղղությունների շրջանակներում։ Սկսած իրավական դաշտի, տեղական ինքնակառավարման և մյուս իրազգործունեության հետ կապված բոլոր օրենքների ներկայացումից, հողօգտագործման, քաղաքաշինության, հասարակական կարգիք պահպանման գործունեության մասնակցության և բոլոր հարցերին։ Առաջին սեմինար պարապմունքը սահմանադրության մասին է։ Արդարադատության նախարար Արարատ Դանիելյանը նախ-համայնքապետի, այնուհետև բնակչի իրավունքների իմացությունն է կարևորում, քանի որ առօրյայում մեծ թվով հարցեր ծագում են հենց օրենքների չիմացության պատճառով։ Համայնքների ղեկավարները հարց ու պատասխանի ձևով տեսականը համադրում են իրականության հետ, փորձելով դասընթացներից նոր գիտելիքներով վերադառնալ։ Աշխատում ենք վարչակազմի հետ, ստանում ենք կարգադրություններ, տարբեր տեսակի, ասենք, աշխատանքներ են կատարում, բայց այս դասընթացները շատ է օգնում, որպեսզի մենք հասկանանք մեր կարևորությունը։ Այս օղակը մեկ եք ստեղծում, համայնքի ղեկավարը մեզ դեր ունի, որպեսզի գյուղը և կառավարությունը, բնակիչները և կառավարության միջև լինի համագործակցություն։ Հետո անկախ քեզանից դու արդեն պատկերացնում ես քո ժողովրդին ինչ էր հարկավոր, կառավարությանը ինչ կարելի է ներկայացնել, և արդեն իմանում ես իրանց մտքերն էլ, թե կառավարությունը քեզնից ինչ է պահանջում, որ դու էլ քո ժողովրդից պահանջես, այսինքն են հին խոսքը, չի ասում, ձեռքը ձեռքը լվանում, երկու ձեռքը երես։ Պարապմունքների ընթացքում համայնքապետերը նաև բանախոսների ուշադրությանն են ներկայացրել գյուղերում օրակարգային որոշ հարցեր։ Արթուր Աղաբեկյանը դրանց քննարկման համար առանձին հանդիպում է նախատեսում։ Փոխվարչապետը համոզված է, նմանատիպ հանդիպումները կառավարության աշխատանքների հարցում կարևոր են, առավել ևս, որ առջևում կառավարության 2014 թվականի ծրագրի քննարկումն է։ Նարեկ Սահակյան, Հովիկ Առաքելյան, օր։